Սասնածրերի անդամներից 18-ի գործով դատականիցն այսօր ևս անցավ լարված մթնոլորտում և առանց անբաստանյալների, որոնց դատավորը հեռացրել է դահլիճից դատարանի նկատմամբ անհարգալից վերաբերմունք ցուցաբերելու համար։ Ներկա փաստաբանները կրկին ինքնաբացարկ ներկայացրեցին դատավոր Արտուշ Գաբրիելյանին, պնդելով, որ նա անաչառ չէ։ Դատավորն էլ այն հերթական անգամ մերժելուց հետո սանկցիա կիրառեց նիստերի դահլիճը լքած Լուսինե Սահակյանի և առանց իր թույլտվության ելույթ ունեցող փաստաբան Հայարփի Սարգսյանի նկատմամբ։ Փաստաբան Լիպարից Սիմոնյանն ու նրա գործընկերները պնդում էին Արտուշ Գաբրիելյանն առանց բացակա փաստաբանների իրավունք չունի ընդհանրապես նիստը սկսել։ Դատական նիստերը տարիներով հետաձգ էին, տարիներով պետք է արգելի դատարան, դա դուք դրա մեղավորը ոչ դուք եք, ոչ ես եմ, օրենքն է, իսկ եւ մենք էլ ձեր հետ միասին պարտավոր ենք ուղղել օրենքով։ Ուրեմն Լիպարից նորից եմ ասում, որևէ դատավարական, որևէ պաշտպանական իրավունքի խախտում դատարանը չի գտնում այս պահին։ Դատավոր Արտուշ Գաբրիելյանն ու դատախազ Պետրոս Պետրոսյանը չէին կիսում փաստաբանների տեսակետն ու իրենց հերթին պնդում էին ամեն ինչ օրենքի սահմաններում է արվում։ Գործի դատական քննության իրական գործի դատական քննության նախապատրաստելու փուլում կատարված գործողությունները բացառապես պայմանավորված են քրական գործի ողջամի ժամկետներով եւ անբաստանյալների արդար դատականության իրավունքը ապահովելու եւ առհասարակ պաշտպանության իրավունքի ապահովմանը։ Փաստաբան Լուսինե Սահակյանը հայտարարեց, քանի դեռ իր պաշտպանյալները հեռացված են, ինքն այստեղ անելիք չունի։ Իսկին պաշտպանյալները չեն լիազորել իրենց բացակայությամբ ներկա գտնվել դատական նիստերին։ Ուստի ես այլևս չեմ շարունակելու այս դատական նիստին մասնակցել, մինչև որ դատարանը չապահովի բոլորի իրավունքները եւ չսկսի ղեկավել քրեական դատավարության օրենքը։ Լուսինե Սահակյանից հետո դատականիստերի դահլիճից հեռացան փաստաբաններ Նինա Կարապետյանցը, Հարություն Բաղդասարյանը և Լիպարից Սիմոնյանը։ Մինչ այդ դատավորը որոշեց դատարան բերել մի քանի անբաստանյալի հարցնելու, հրաժարվում են իրենց պաշտպանյալներից թե ոչ։ Սասնածրերի անդամ Թորոս Թորոսյանն ու Գևոր Կիրիցյանը հայտարարեցին, իրենց բացակայության դեպքում թույլ չեն տալիս փաստաբաններին գտնվել դատարանում։ Դատավոր Արտուշ Գաբրիելյանն էլ որոշեց նրանց համար հանրային պաշտպաններ գրավել։ Դուք հրաժարվում եք Նինա Կարապետյանից։ Այո, այո։ Դե հիմա չէ, ներկայումը չէ քարիքը ստեղը։ Հիմա ներկայումը սիկը կպարտվանին քայերը, որ Արայիկը կգա, ցանգալի էր Արայիկը։ Այսինքն արձանագրենք, որ չեք հրաժարվում։ Այո, այո, եղա, կարող եք դուեցել։ Սասնածրերի անդամ Պավել Մանուկյանի որդին Արամ Մանուկյանը պնդեց, իր բացակայությամբ ոչ ոք իրավունք չունի իր շահերը ներկայացնել դատարանում։ Երբ որ ես ներկա կգտնվեմ դատանի դահլիճում, այս ժամանակ իմ պաշտպանությունը պաշտպանները ներկա կլինեն։ Եթե ես ներկա չլինեմ ու իրանք ներկա լինեն դատանի դահլիճում, այդ դեպքում ես կհրաժարվեմ։ Սասնածրերի անդամ ոտքի հրազենային վիրավորում ստացած Հովանես Հարությունյանի փաստաբանը հայտարարեց, նախորդ նիստին ոստիկանները պաշտպանյալին դատարանից հեռացրել են նրա նկատմամբ բռնություն գործադրելով, բայց ոստիկանության արձանագրությունում, որի տակ ստորագրել են նաև Հարությունյանը, գրվել է, որ բռնություն չի կիրառվել։ Պաշտպան Հայարփի Սարգսյանը պնդեց, որ Հարությունյանը չի կարդացել, թե ինչի տակ է ստորագրում։ Դատավոր Արտուշ Գաբրիելյանն այդպես էլ թույլ չտվեց Հարությունյանին պատմել ոստիկանների գործողությունների մասին։ Դուք մի րոպե, ոստիկանների կողմից կազմված զեկուցակիրը ընթերցել է, որը որ կեղծ է։ Ես դեռ չեմ ավարտել, մի րոպե եմ իգոմ քաշվել։ Ավարտեցի։ Զեկուցակիր է կազմվել կեղծ եւ ստորագրություն է դրվել իմ պաշտպանյալի կողմից։ Մենք հիմա խոսում ենք իր հայտարարության մասին եւ նա պիտի արտահայտվի այստեղ։ Փորձագիտական կենտրոն, թե եզրա։ Փորձագիտական կենտրոնի մասին չի խոսքը, ինքը հիմա հայտարարություն ունի անել։ Դուք շնորհակալ եք ձեր վարքագիծը։ Դուք շնորհակալ եք ձեր անօրինական գործողությունները, դուք թքած ունեք իմ պաշտպանյալի կյանքի եւ առողջության վրա ընդհանրապես։ Դուք որպես դատավոր նույնպես ունեք վարքագծի կանոնագիր։ Ինչ եք գնալու մերեցից, ասի ուղեցեք վերջացնենք։ Բռնի ուժով չհամարցակվեք։ Այսօրվա դատական նիստին անբաստանյալներ Թաթուլ Թամրազյանը, Տիգրան Մանուկյանը հայտարարեցին, որ հրաժարվում են իրենց պաշտպան Մոնիկա Մարկարյանի ծառայություններից եւ առաջարկում են փաստաբան Մուշեղ Շուշանյանին ստանձնել իրենց պաշտպանությունը, եւ քանի որ Շուշանյանը դատարանում չէր, դատական նիստն այսօր հետաձգվեց։ Հիշեցնենք, Սասնածրեր զինվածքումն անցած տարվա հուլիսի 17-ին գրավել եւ երկու շաբաթ վերահսկողության տակ էր պահել ոստիկանության ՊՊՑ գնդի տարածքը։ Այդ ընթացքում զոհվել է 3 ոստիկան։ Հուլիսի 31-ին խմբի անդամները հանձնվեցին իրավապահներին։ Ոստիկանության ՊՊՑ գնդի տարածքի գրավման փաստով 14 եւ 18 մեղադրյալների մասերով երկու առանձին դատավարություն ենթանում նույն դատավորի նախագահությամբ։ Զինվածքումը մեղադրվում է գնդի տարածքը գրավելու, պատանդ պահելու, ապօրինի զենք զինամթեր կրելու, փոխադրելու մեջ։ 3 ոստիկանների սպանության համար մեղադրվում են խմբի անդամներից երկուսը։